Բարև ձեզ, Ֆակտեր TV-ի հյուրը Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ դիվանագետ Արա Պապյանն է։ Ողջույն, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Նախ ներքաղաքական հարցեր, ապա Իրանի շուրջը ԱԺԲ-ի քաղաքական ծրագրերը հունիսի 7-ի շուրջ ինչպիսին են։ Մի քիչ միգուցե անսպասելի հարց տամ, բայց այս հարցը բխում է ձեր մի հայտարարությունից։ Հավանական է Սամվել Կարապետյանի ուժի հետ ձեր քաղաքական կուսակցությունը համագործակցի, թե չէ, հարցը առաջացել է ձեր այն հայտարարությունից հետո, երբ որ ասում եք Սամվել Կարապետյանը Փաշինյանից ավելի ընդունելի է։ Սկսեմ վերջից, որովհետև ինձ թվում է բուն հարցը դա էր ձեզ հետաքրքրում։ Այո, ես իմ հարցազրույցներից մեկի ժամանակ իմ անձնական տեսակետն եմ արտահայտել։ Դա ԱԺԲ-ի տեսակետն է։ Չէ, դա իմ անձնական տեսակետն է, որը կարող եմ հիմնավորել։ Ես ասել եմ, որ երկընտրության պարագային Սամվել Կարապետյանը ավելի նախընտրելի է, քան Փաշինյանը, իսկ հիմնավորումը հետևյալն է, որ Փաշինյանը արդեն հանգեցրել է պետականության կորստի եւ հիմա տանում է ինքնության քայքայման, իսկ այսպես ասած այն վտանգները, որը ներկայացում է Սամվել Կարապետյանի տեսքով, դա այն է, որ կբերի պետականության ինքնիշխանության մակարդակի նվազեցման։ Բնականաբար, երբ որ դնում ես միտեղ այն ինչ որ ունես արդեն առկա վտանգները եւ իրականությունը, այն ինչ որ տեղ ենթադրելի, բնականաբար այդ պարագային այդ երկընտրանքի մեջ այդպիսին է, բայց այստեղ նաև մի վայրկյան շարունակությունն էլ ասեմ, շարունակությունն էլ կար հետևյալը, որ ես ասել եմ, որ ամեն պարագայում ես երկուսից որևէ մեկի օգտին էլ չեմ քվեարկի, որովհետև աշխարհաքաղաքական տարաձայնություններ ունեմ նրանց հետ։ Բնականաբար գիտեք, լրագրողները ոնց է, վերցնում են միայն այն հատվածը, որ իրանց է պետք։ Բայց կարծում եք ԱԺԲ-ն չունի այնքան քաղաքական ռեսուրս, որ սեփական օրակարգը առաջարկի։ Դուք այն քաղաքական ուժերից եք, որ բավականին ակտիվ եք։ Այո, իշխանափոխություն չեք արել, բայց միշտ քաղաքական պրոցեսների մեջ եք։ Սա ձեր այս հայտարարությունը մի քիչ թերահավատություն չի նաև սեփական ուժի նկատմամբ։ Կրկնեմ իմ նախադասության ամենասկիզբը, երբ որ ասեցի երկընտրանքի պարագային։ Այսինքն, երբ որ այլ երկընտրանք չլինի, երբ որ ստեղծվի վիճակը, որ երկուսն այդ պարագային։ Իսկ ինչ վերաբերում է ԱԺԲ-ի ծրագրերին, ԱԺԲ-ի ծրագրերը մնում են անփոփոխ։ ԱԺԲ-ն միակ քաղաքական ուժն է եղել, որ եւ 18-ին եւ 21-ին հանդես է եկել ԱՄՆ-ի հետ դաշնակցային հարաբերություններ ստեղծելու օգտին, եւ ըստ էության այդ գաղափարը այսօր հաղթել է, ըստ էության մեր գաղափարն է այսօր տիրապետողը։ ԱԺԲ-ն հանդես է եկել ոչ նախկին, ոչ ներկա այդ կարգախոսով, էլի մենք հավատարիմ ենք, մենք մնում, մենք չենք աջակցի ոչ ներկային Փաշինյանին, ոչ նախկին Սարգսյան կամ Քոչարյան այդ խմբակցություններին, իրենց կողմերին։ Մեր գաղափարները հստակ մնում են ազգային ժողովրդավարական հունի մեջ։ Իսկ ինչ վերաբերում է գաղափարին, մենք գաղափարի պակաս չունենք, մենք գաղափարի հաղթանակներ ունենք, բայց խնդիրը ցավոք սրտի այս ընտրությունները, ընդհանրապես ընտրությունները Հայաստանում գաղափարի վրա չեն խարսխվում, այլ ռեսուրսների, եւ հսկայական ռեսուրսներ ա դրվում, այդ թվում վարչական եւ գումարային, մյուս կողմից այն օրենսդրական կարգավորումները, որոնք կան, մի տեսակ քեզ դնում են անհարմար վիճակի մեջ, այսինքն քո կողմնակիցները կարող են քվեարկել քո օգտին, բայց դու շեմը չհաղթահարես եւ ստացվում է, որ դու քո քվեներով աջակցում ես քո հակառակորդներին, որոնց բնավ չէր ուզենա աջակցել։ Չեն փոշյանում, Փոշյանան լավ էր գոնե Փոշյան։ Գնում են քո հակառակորդին, որին դու դեմ ես, համամասնորեն դրանք անցնում են նրանց, չէ՞։ Շատ լավ, պարոն Պապյան, Իրանից առաջ այս թեման այսպես փակելու համար, հա։ Տեսեք, ես շատ լավ տեղյակ եմ եւ նաև այս տաղավարում դուք, ձեր ուժի այլ ներկայացուցիչներ, պարոն Սեֆիլյան, մյուսները, Փաշինյանին քննադատել եք Ադրբեջանի Թուրքիայի հետ հարաբերություններում իր քաղաքականության համար բավականին սուր բառապաշարով։ Տեսեք, պարոն Կարապետյանի մասով դուք չունեք մտահոգություն, որ տեսեք, անձի ամեն դեպքում բիզնեսները, ռեսուրսները Ռուսաստանում են գոյացել, իսկ ռուսական քաղաքական համայնքին բոլորս մշակույթին բոլորս էլ ծանոթ ենք, այնտեղ առանց Կրեմլի թույլտվության անհնար է միլիարդատեր դառնալ եւ պահպանել այդ միլիարդները, ինչ մնաց գնալ այլ քաղաքական, այլ երկիր եւ քաղաքական հայտ ներկայացնել։ Դուք չունեք մտահոգություն, որ տվյալ անձի ընտրվելու պարագայում միգուցե Հայաստանը հայտնվի Ռուսաստանի ազդեցության ներքո։ Այ ինչ եք մտածում Իսկ հիմա ում ազդեցության ներքո է Ռուսաստանը։ Դե ավելի հայտնվի։ Ոնց ավելի։ Նիկոլ Փաշինյանի օրոք Միութենական պետություն չենք մտել։ Միութենական պետություն չի լինի։ Էդի, այսպես ասած, պատրանքային սպառնալիքներ են ստեղծում, այդպես չի։ Իսկ ազդեցությունը Նիկոլ Փաշինյանի օրոք մեր արտաքին առևտուրը Ռուսաստանի հետ 3 անգամ շատացել է։ Այսինքն մենք ավելի կախվածության մեջ ենք, մեր ռազմական կախվածությունն է շատացել, բայց մեր ռազմական կարողություններն են թուլացել եւ այլն, այնպես չի։ Այդ ինձ նկատի ունեի այդ միլիարդների հանգամանքը ճնշման գործիք չի լինի պարոն Կարապետյանի վրա, հնարավոր է որ լինի, քաղաքականություն հնարավոր է որ լինի, հնարավոր է որ չլինի։ Հիմա ինչ է, Նիկոլ Փաշինյանի վրա չկա Ալիևի ճնշման քաղաքականությունը։ Չէ, Ռուսաստանի մասն է հարցը։ Չէ, եկեք նայեն, որտեվ այստեղ խնդիրը այն չի, որ մի կողմը ինքնիշխան, ինքնուրույն քաղաքականություն է իրականացնում, իսկ մյուս կողմը կարող ընկնի ազդեցության տակ։ Կարող է, կընկնի ազդեցության տակ, կքննադատենք, կընդդիմանանք, կպայքարենք մեր ինքնիշխանության համար, բայց ինչ որ դուք ասում եք, դա ենթադրելի է, կրկնում եմ, այս կողմը մենք արդեն ունենք, մենք տեսել ենք արդեն Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը, ոչ թե ենթադրում ենք։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն տանում է պետականության վերացման, այլ տանում է, կրկնում եմ, ազգային ինքնության ոչնչացման։ Այս խնդիրը կա։ Այստեղ արդեն ոչ միայն պետականության խնդիրն է, այստեղ անգամ ինքնության խնդիրն է։ Եթե պետք է, հարյուրավոր չէ, բայց մի տասնյակ փաստեր կարող եմ ասել այդ ինքնության վերացման, սկսած կրթական համակարգից, վերջացրած տեղի ունեցող փոփոխությունները եւ այլն եւ այլն։ Մի խոսքով Սամվել Կարապետյանը ռուսամետ չի։ Ես նման բան չասեցի, դուք եք ասում։ Չէ, հարցում եմ։ Ծառը պտուղից է իմացվում։ Սամվել Կարապետյանը, երբ որ կգա իշխանության եւ կիրականացնի ռուսամետ քաղաքականություն, այսինքն քաղաքականություն, որը կտեսնենք, կասենք ռուսամետ է։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ եկավ իշխանության, թուրքամետ չէր, հայրենասեր էր, կոռուպցիայի դեմ էր պայքարում եւ այլն։ Հիմա մենք տեսնում ենք իր արածը, տեսնում ենք պտուղը, ասում ենք, որ ոչ մի բանի դեմ էլ չի պայքարել, համագործակցում է նույն կոռուպցիոներների հետ եւ Հայաստանի ինքնիշխանությունը ավելի ցածր մակարդակի է բերել, քան կար։ Այսինքն պարոն Կարապետյանի ֆինանսների ծագումը ձեզ չի հուշում, որ նա ռուսամետ է, այդ մասին միգուցե չի, օրինակ նա կողմ էր ԵՏՄ մնալու, դեմ էր ԵՄ գնալու։ Օրինակ իսկ Նիկոլ Փաշինյան ԵԱՏՄ մնալուն կողմ չի։ Չգիտեմ, իրենց ժամանակ են օրենք ընդունել։ Չէ, կներեք, մի րոպե, 7 տարի իշխանություն էր, եթե ինքը ԵԱՏՄ-ին դեմ էր, եւ մենք այստեղ բազմաթիվ անգամներ խոսել էինք, ինքը ժամանակ ուներ դուրս գալու։ Պարոն Պապյան, ես ասեմ, դուք քանի որ սա կոչվում է ընտրություններ, մի րոպե։ Ինչքան ուզում եք, բայց ես այլ անձի մասն եմ։ Չէ, հենց իմ ասածն էլ սա է, այս քննարկումը կոչվում է ընտրություն, այսինքն ընտրություն առնվազն երկու կողմ պետք է դիտարկես։ Հակառակ դեպքում որևէ մեկը չի ասում, եւ այստեղ պետք չի Սամվել Կարապետյան դնել առանձին քննարկել, դաշտում շատ տարբեր մարդիկ եւ ուժեր կան։ Խնդիրը հետեւյալ, ընտրությունը նա է, որ դու պիտի տեսնես առկա հնարավորություններից, որ մեկն է, եթե չասենք շատ նպաստավոր, գոնե պակաս վնասակար։ Ես ասում եմ, Նիկոլ Փաշինյան քաղաքականությունը շատ վտանգավոր է Հայաստանի համար բոլոր առումներով։ Հիմա մյուս քաղաքական գործիչները ինչ կլինի, մենք պիտի տեսնենք դեռ։ Դրա համար էլ մենք ինքներդ ենք տեսնում, անգամ չենք էլ որոշել։ Այսինքն կմասնակցենք արդյոք ընտրություններին։ Նախնական տեսակետ չունեք պարոն Կարապետյանի քաղաքական հակումների։ Ես գիտեմ, որ իր կապիտալի 52%-ը Ռուսաստանում է, 40%։ Այդ դա ձեզ ինչ է հուշում, ինչ է հուշում է, որ ինքը կարող է այդ 52%-ի ազդեցության տակ ընկնի կամ կորցնի։ Հազար բան կարող լինի։ Մենք չգիտենք ինչը, մենք անգամ չգիտենք այդ կապիտալի ճակատագիրը ներկայումս։ Հասկանում եք, բայց դրանով որոշել, որ միագիծ ռուսական ալնելու, չէ։ Ես օրինակ նայում էի անվտանգային հայեցակարգի իրենց ներկայացումը, որտեղ իսրայելական, հունական, այսինքն իսրայելական հակաօդային պաշտպանության մասնագետ էր, Հունաստանի հատուկ ուժերի մասնագետ եւ ամերիկյան դիվանագետ էր, գոնե անվտանգային առումով այդ նախանշաններով, սա հայեցակարգի դեռ մակարդակ է, չեմ ասում, ես տեսնում եմ, որ որևէ պրոռուսականություն չկա սրա մեջ։ Այդ մակարդակի վրա այսօրվա տվյալներով։ Ես չգիտեմ ինչ կլինի մի շաբաթ հետո կամ մի տարի հետո, բայց դրանից ենք դատողություններ անում։ Լավ, մի վերջին հարց, այն քննադատություններից մեկը, որ ձեզ ուղղվեց, դա էր, որ դուք տարիներ շարունակ ԱՄՆ-ի հետ գործընկերության խորացման, ոչ ՆԱՏՕ դաշնակցի կարգավիճակի ստանալու կողմնակից եք եղել, եթե Կարապետյան վարչապետ դառնա։ Դուք կարծում եք ձեր այդ օրակարգը նա կիրականացնի։ մենք ամեն դեպքում հավատարիմ ենք մնում մեր տեսակետին։ Նիկոլ Փաշինյանը չի իրականացրել հաստատ, արդեն դա գիտենք, եւ իրականացնողը չի։ Կարապետյանը պիտի փորձենք համոզենք, որ իրականացնի։ Կիրականացնի շատ լավ, չի իրականացնի, կրկնում եմ, փողոցը կա, պայքարը կա, էլի կշարունակենք։ Եվ ի դեպ, ասեմ, մենք Ամերիկայի հետ էսպես թե այնպես էլ շարունակում ենք մեր համագործակցությունը եւ էլի մնում ենք այդ ուղղության կողմնակից։ Իսկ ձեզ պարոն Կարապետյան թիմում կտեսնենք, պարոն Պապյան, ինչ որ կարգավիճակում, չգիտեմ, աջակցել։ Ես ինչ չեմ տեսնում հաստատապես։ Ես կարող եմ որպես գաղափարներ բարձրաձայնող ինչ որ բան այդ ձևով հանդես գալ, բայց թիմի անդամ ոչ։ Այսինքն ոչ ֆորմալ մասնակցություն հնարավոր է։ Մա տեսեք, ի վերջո այդ նույն գաղափարները Նիկոլ Փաշինյանի առջև է դրվել, ասվել է, խոսել ենք, ասել ենք։ Հիմա եթե մարդը բացի իր սեփական համոզումից, որ ես չգիտեմ ինչի վրա է խարսխված, որևէ բանով չի առաջնորդվում, ինչ անենք։ Հիմա տեսնենք, թե ով ինչպիսին կլինի, որովհետև քաղաքական գործիչ եւ տնտեսական գործիչը տարբեր մարդիկ են, մենք չգիտենք ով ինչպես ա լինելու։ Լավ, հասկանալի է, ընտրություններին մոտ կարծում եմ ձեր տեսակետը երբ որ ավելի պարզ դառնա, այս թեման կշարունակենք։ Իրանի շուրջ ինչ է տեղի ունենում ձեր կարծիքով։ Արդյոք պատերազմը ավելի էսկալացիա, ավելի խորը փուլ ներխուժելու նշաններ ցույց է տալիս։ Գիտենք, որ Թրամփը հիմա լուրջ այսպես բանակցություն է կամ բանավեճի մեջ է ՆԱՏՕ երկրների հետ, որոնցից պահանջում է մասնակցել Հորմուզի նեղուցի բացմանը, չգիտեմ, կամ անվտանգ անցմանը, եվրոպացիները մերժում են դա եւ ինքը ասում է, ուրեմն այդ դեպքում ՆԱՏՕ-ին վատ օրեր են սպասվում։ Իրանում Ալի Լարիջանին, անվտանգության խորհրդի քարտուղար սպանվեց, հետախուզության ղեկավարը, եւ արդեն ես կորցրել եմ հաշիվը, քանի իրանցի բարձրաստիճան զինվորականներ, քաղաքական գործիչներ, հոգեվոր առաջնորդը սպանվեց։ Ինչ է տեղի ունենում, պարոն Պապյան, այս։ Եթե վերցնենք մեծ առումով, ապա տեղի ունենում նախապատրաստական աշխատանք Չինաստանի դեմ մեծ պատերազմի։ Կարծում եք, Իրանի դեմ այս պատերազմը։ Այո, Չինաստանը զրկվում է դաշնակիցներից, մատակարարման աղբյուրներից, ճանապարհներից եւ այլն։ Առիթ ենք ունեցել հենց այստեղ նշելու, որ այսօրվա համաշխարհային դիմակայության առանցքը Ամերիկա-Չինաստանն է։ Իսկ քանի որ Միացյալ Նահանգները շատ լավ են հասկանում, որ ուղղակի պատերազմ Չինաստանի դեմ հնարավոր չի, վարվում են հետեւյալ ձևով։ Միջին Արևելքում պիտի հստակվեն մի շարք խնդիրներ։ Այդ Չինաստանը մեծ առումով։ Իջնում ենք տարածաշրջանային առումով, դա այն է, որ այն վտանգները, որոնք մնում են եւ սպառնալիքները Իսրայելի հասցեին, չեզոքացվում են։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այս պատերազմը, որ հիմա ընթանում է, սկսել է 1979 թվականին Իրանի հարձակումով Միացյալ Նահանգների վրա։ Շատերը սա մոռանում են։ Երբ որ Իրանը դեկտեմբերին էր, թե ինչ հարձակվեց ԱՄՆ-ի դեսպանատան վրա Թեհրանում, դա պատերազմի հայտարարում էր Միացյալ Նահանգներին եւ առ այսօր պատերազմը ընթանում է։ Ընթանում է տարբեր ալիքաձև զարգացումներով եւ այլն։ Հիմա, քանի որ մի շարք խնդիրներ ա դրված, որոնցից մեկը ատոմային ծրագրի ոչնչացումը, այդ խնդիրը լուծված է։ Ռազմական խնդիրները լուծված են արդեն։ Հակաօդային պաշտպանությունը լուծված է, Իրանը չունի հակաօդային պաշտպանություն, այլևս բանի նավատորմի խնդիր լուծված է եւ այլն։ Եվ սա ԱՄՆ-ի առաջնային խնդիրներն էր։ Հիմա գանք մյուսը, իշխանափոխություն, որը քաղաքական նպատակն է, որը Իսրայելի հայտարարված նպատակն է, ԱՄՆ-ը չի հայտարարել, գուցե դա էլ այդ նպատակներից մեկն է։ Ես կարծում եմ Իրանի ժողովրդի համար լավ կլինի, որ լինի իշխանափոխություն։ Հակառակ դեպքում թուլացած, ջախջախված Իրանի առկայությունը շատ վատ է լինելու բոլորի համար, այդ թվում Հայաստանի Հանրապետության համար։ Կներեք, պարոն Պապյան, ինձ միշտ հետաքրքրում է Իրանի ղեկավարությունը, նրանք ովքեր ողջ են մնացել, արդյոք չեն չափագրում տեղի ունեցողի մասշտաբները եւ վտանգավորությունը Իրանի պետական մեքենայի համար, որովհետեւ փոխվում են անձինք, իսկ ինչու են փոխվում, որովհետեւ նախորդ պաշտոնյաները սպանվում են իրենց տներում, բունկերներում, թաքստոցներում եւ այլն, եւ նորերը նշանակվում են, դրանք էլ սպանվում են, հա։ Այսինքն մինչեւ երբ, ինչքան կարող է Իրանի ղեկավարությունը պահել այն հռետորաբանությունը, որ ուներ պատերազմից առաջ, մի բան է տեղի ունեցել ռեսուրսների մաշում, հա, եւ Իրանը բավական մեծ կորուստներ է կրել։ Այն ինչու չեն չափագրում ձեր կարծիքով տեղի ունեցածը եւ փորձում նոր ողբերգությունները կանխել, բանակցելով, ինչ որ կոնսենսուսի գնալով, այդքան կարևոր է այդ միջուկային ծրագիրը կամ բալիստիկ հրթիռների ծրագիրը պետական կայունությունից։ Ներկա համակարգը Իրանի հիմնված է հակաամերիկանիզմի վրա։ Այն որ Ինչու չեն հրաժարվում դրանից, դա այդպես Ինչու սովետական միությունը չէր հրաժարվում իր, չգիտեմ, կոմունիստական իդեալներից։ Դառնալ նորմալ պետություն, որը նավթ Դե է դու դառնալ, վաճառում, ինչու գազ է Կուբան չի վաճառում։ հրաժարվում հիմա, ինքը կարար դառնար Ամերիկայի հարևան երկիր, ծաղկեր, բայց չէ, իրանք կիսասոված վիճակում մնում են եւ սոցիալիզմ են կառուցում։ Դա Իրանի պետության ամբողջ գաղափարը, խոսությունը խարսխված է իսլամական հեղափոխությունը արտահանելու վրա եւ դա ամրագրված է Իրանի սահմանադրության մեջ։ Եւ այն մարդիկ վերնախավը, հոգեվոր վերնախավը, որ կա, չի ուզում իշխանության տա, ինչպես ցանկացած այլ բռնապետություն։ Այսինքն իրանք մարդիկ պատրաստ են զոհերի մեծ թիվ էլ տան, բայց պահել դա։ Բնականաբար այդ ամբողջը փաթեթավորվում այլ բաների տակ, մարդիկ իրենց ասածին են սկսում հավատալ, թեև ես վստահ եմ, որևէ մեկը ի սկզբան պետք է հասկանար, որ չի կարող շիա երկիրը դառնալ իսլամական աշխարհի առաջնող երկիրը, որ 80%-ը սունի է եւ այլն։ Իրենք պայքարել են ինչքան որ կարող են, բայց քանի որ Իսրայելի եւ ԱՄՆ-ի նպատակների միջև տարբերություն կա, Իսրայելը ավելի շատ հիմա թիրախավորում է ոստիկանական ուժերը, լինի դա Բասիջը, լինի հեղափոխության պահապանները, ինչու, որտեվ երբ որ ոնց որ ասած ժողովրդական ընդվզում լինի ներսից, երբ որ ասեն դուրս եկեք փողոց, դրանց ճնշողների Բասիջի հրամանատարին էլ ոչնչացրին։ Այո, Բասիջի հրամանատարն էլ ոչնչացրին, Լարիջանին ինքը վերջին անգամ, այսինքն ասում են, որ այս երկու ամիս առաջ հունվարին այդ բաները, կոտորածների հրամանատարն ինքն է եղել եւ ինքը քանի որ ռեալ իշխանությունը իր ձեռքն էլ, այո, այդտեղ էլ կար տարաձայնություն, օրինակ ամերիկացիները պատրաստ էին Լարիջանի հետ ինչ որ բանակցությունների գնալ։ Բայց կոշտ դիրքերում բնականաբար, որ առնվազն 3 պայման կա, որ պիտի Իրանը բան անի, համաձայնի։ Դա ատոմային ծրագրից հրաժարում, բալիստիկ հրթիռներից եւ Իսրայելի ճանաչում։ Բայց կա, բայց կար։ Հիմա իմ կարծիքով արդեն դա էլ բավարար չի, որովհետեւ դրանք պետականակործան զիջումներ կլինեն Իրանի տեսանկյունից։ Այսինքն ինչ է սպասվում Իրանի, եթե այդ զիջումները կատարի, եթե դա զիջում որակենք իհարկե։ Ոչ բան էլ չէր սպառնում։ Հիմա արաբական երկրների մի զգալի մասը ճանաչել է Իսրայելի գոյությունը։ Դրանից ինչ եղավ, այդ երկրները կործանվեցին։ Իրանը ինքը եւս ճանաչող երկրներից մեկն ա եղել մինչև 70 թվական։ Դե երկիրա, որի գոյությունը ճանաչվել է միջազգայինորեն, եւ ուզում եմ սա շեշտել, խնդիրը Իսրայելի սահմանների մասին չի, որ կարող է, գիտեք, Երուսաղեմն իրանցն է, իրան շետը կարան լինեն պետության գոյության, պետության, իրանք ասում են, մենք չենք ճանաչում, այդ սիոնիստական ռեժիմը չպետք է լիպտի ոչնչացնեն։ Հիմա Իսրայելն էլ ասում է, եղբայր, եթե կա մի երկիր, որը սպառնում է, եւ այստեղ արդեն շարունակությունն է, ստեղծում է ատոմային զենք, որը պատրաստ է կիրառի վրա, եւ ստեղծում է միջոցներ, որը կարող է այդ ատոմային ռումբը պայթուցիկը հասցնի իմ տարածքին, եւ ես ունենալով լավ հակաօդային պաշտպանական միջոցներ, միևնույնն է 100-ից 97-ը խփում եմ, բայց 3-ը ընկնում է իմ հողի վրա, եւ եթե 3 ատոմային ռումբ ընկնի, իմ երկրից բան չի մնա։ Դրա համար ես պիտի ոնց որ մի ոստիկանական ոստիկանության պես մեր պիտի խեղդենք օրորոցում։ Հա, խեղդում են օրորոցում։ Հիմա սա է պրոբլեմը այն է, որ կարողանում են խեղդել։ Դե կարողանում են, որտեվ ի տարբերություն ցավոք սրտի հայ ժողովրդի եւ Հայաստանի, մենք չհասկացանք, որ Հայաստանի պարտությունը Հայաստանի ոչնչացում է նշանակում։ Իրանք դա հասկանում են, որ Իսրայելի պարտությունը ցանկացած մեծ պատերազմում դա Իսրայելի ոչնչացում է նշանակում։ Երբ որ իրանք ասում են never again, այսինքն այլևս ոչ երբեք չկրկնվի այդ հոլոկոստ բան, իրենք դա դրա թիկունքում ստեղծում են համապատասխան միջոցներ, կարողություններ, այո, որտեղ ոնց պիտի, այո, դաշնակիցներ, ռազմական կարողություններ, տնտեսական եւ այլն։ Ցավոք սրտի մեզ մոտ դա ավելի շատ մնացել է խոսքային մակարդակի դրա համար։ Հիմա իմ կարծիքով որ այ ինչքան կարող է դիմակայել Իրանը, այն հայտարարել, որ 12-րդ 12 օրյա պատերազմը հաղթանակ է այն դեպքում, երբ որ քո ռազմական վերնախավը գոյություն չունի այլևս այդ պատերազմից հետո, լավ կարելի է ինքնախաբեությամբ զբաղվել, էլի ռեժիմի ինչ որ բան պահել, բայց այ պետական գործիչների առաքելությունը պետությունը պահպանելն է ամեն դեպքում, չէ՞, այդ գաղափարական իդեաները եւ այլն մի կողմ չի դրվում։ Նայեք, եթե երկիրը ունի բավականին տնտեսական ռեսուրսներ եւ հաջողություն, վերացական երկրի մասն եմ, երկիրը ինչ որ ձև կարող է ժողովրդին խաբի եւ այլն։ Հիմա, բայց Իրանում հատկապես վերջի շրջանում, երբ որ 30-ից 40% էր ինֆլյացիան։ Ռեալի արժեքազրկումը այնպիսին է, որ ոլորտի ապրուստը շատ շատ վատացել է։ Հիմա կարելի է ասել հաղթեցին եւ այլն, եւ ժողովուրդը գուցե անտարբեր դրան լիներ, բայց ժողովուրդը իր կյանքի վրա չէ զգում, մենք ենք զգում, որ իրանցիների թիվը Հայաստան գալով պակասում է։ Ինչու՞։ Որովհետեւ իրանցու համար կրկնակի թանկացել է Հայաստան գալը։ Ինքը X գումարի ռեալ էր փոխում դոլարի, գալիս էր Հայաստան, հիմա երկու անգամ X պիտի փոխի, որպեսզի գա։ Կյանքը դժվարացել է։ ՍՍՄ որ քանդվեց, հենց քանդվեց նույն պատճառով, ոչ թե զենք, զինամթերք քիչ ուներ կամ պակաս հեղափոխական գաղափարախոսություն ուներ, խեղդենք բոլորին, ջարդենք, փշրենք, չէ, տնտեսական վիճակը հասավ այն վիճակի, որ չէր դիմանում։ Որ ինչպես Նապոլեոնն էր ասում, ասում էր ցանկացած պատերազմի համար երեք բան է պետք։ Առաջինը փող, երկրորդը փող, երրորդը փող։ Հիմա Իրանը չունի այդ փողը պատերազմ մղելու։ Դուք եթե նայեք, թե իր կիրառած դրոնների եւ հրթիռների քանակը ինչ անկում է ապրել այս ամբողջը, դա էլ է ցույց տալի, որ չի կարողանում։ Ինքը փորձում էր արաբներին ներքաշել պատերազմի մեջ, որպեսզի ժողովուրդ, Իրանի ժողովուրդը ընկալեր սա հայրենական պատերազմ, ասենք արաբ ներխուժողների դեմ եւ այլն, որ էլի չստացվեց։ Ինքը Ռուսաստանի եւ Չինաստանից ակնկալիքներ ուներ, որ կաջակցեն, որը եւս Ռուսաստանը այստեղ էլ չերևաց որպես դաշնակից։ Դե Ռուսաստանը չի երևա, որտեղ Ռուսաստանը չունի այդ կարողությունը։ Չէ, բայց խնդիրը գիտեք որն է, մեր նման պետությունը, մենք, Վենեսուելան, Սիրիան, Իրանը խաղադրույք են կատարում Ռուսաստանի անվերապահ աջակցության վրա եւ քաշվում։ Թող չկատարեն, թող հաշվարկ կատարեն, բա մենք այսքան տարի որ ասում խոսում ենք, որ Ռուսաստանը գնում է տարած, մենք ազգային ժողովրդական բևեռը, որ մեզ ծեծում էին այն Գյումրի ռազմաբազայի հարյուրներով ձերբակալում, բերման ենթարկում, էդ էինք ասում, ենք եղբայր, այս պատրանքը պետքա վերանա, որովհետև ավել լավ է դու պատրանք չունենաս Ռուսաստանի կողմից աջակցության եւ սթափ գնահատես իրավիճակ, քան մնաս պատրանքների մեջ։ Սա է իրականություն։ Այ որ դուք ասում եք, որ ինչու Իրանի ղեկավարությունը այդ չի սթափ գնահատում, որովհետև պատրանքների մեջ է։ Ինքը իր պատրանքների մեջ է, որովհետև իրան ներշնչել են, որ չգիտեմ, սա պիտի լինի, այ հեսա ես արաբներին ռմբակոծեմ, արաբները կստիպեն Թրամփին, որ պատերազմը դադարեցնի։ Սա գիտեք ինչ է հանդիգեցրեց արաբական երկրների ռմբակոծումը, որ հիմա արաբական երկրները փող են ուզում տան Թրամփին, որ պատերազմը մինչև վերջ շարունակի, որտեղ ասում են հանկարծ պատերազմը կիսատ չթողնես, որտեղ երբ որ մենք մնացինք այս վիրավոր, կատաղած վարչախմբի հետ իրանական, մեզ հոշոտելու է։ Ար պատերազմը մինչև վերջ տար, թող իշխանափոխություն լինի։ Այդ հաշվարկները բոլորը սխալ են կատարում։ Իսկ ինչու են սխալ կատարում? Որովհետև ցավոք սրտի մարդիկ մոռացել են, որ երկիր կառավարելը, որ ռազմական գործողությունները, տնտեսությունը, սրանք եւս մասնագիտություններ են։ Սրանք բան չեն, ճառախոսություններ։ Մոլլաների գործ չի։ Մենակ մոլլաների չեն, մեր մոտ մոլլա չկա, բայց այդ լիքը մոլլայի նման խոսացող բաներ կա։ Լսում ես, բաժակաճառեր են ասում, էս են ասում, ապավինենք մեր բազուկի հզորության, ասում ես, եղբայր, դու դաշնակցի կարիք ունես։ Մեր քաղաքագիտական դաշտը աստղագուշակների պակաս չունի, պարոն Պապյան։ Այո, ցավոք սրտի, երբ որ համեմատում ես, թե քանի հոգի է իրանց նայում եւ քանի հոգի է նայում վերլուծող մարդկանց հաղորդումները, դրանից հասկանում ես։ Ընդհանրապես աշխարհում ցավոք սրտի անկում է ապրում քաղաքագիտությունը որպես գիտություն։ Եվ վերելք է ապրում հեքիաթասացությունը։ Այո, ասես պոպուլիզմը, այդ պոպուլիզմ կոչեցված կամ ամբոխավարությունը, որտեղ նայեք, դեմոկրատիան լավ բան է, բայց դեմոկրատիայի մեջ մի մեծ թերություն կա։ Այնտեղ յուրաքանչյուր անձ մի քվե ունի։ Եթե ես ելույթ եմ ունենում եւ ինչ-որ բաներ եմ ասում, որը դժվար է հասկանալ մարդկանց համար կամ ինչ որտեղ իրանց ականջը հաճո չի, ինձ քիչ են քվե տալու։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում, որ ասում են այն բաները, ինչ որ հարյուր հազարները կընկալեն եւ ընդունելի կլինեն։ Տեսեք, մեզ մոտ մենք այսպես ասած քաղաքական գործիչներ ունենք, որոնք ամբողջ արածը վերջին հայհոյանքով խոսալն է, որ ասում եմ, ընկերոջդ հետ կամաչես նման հաղորդում լսելը։ Բայց լիքը սեռապես չբավարարված մարդիկ կան, որոնց համար դա հաճելի է լսել եւ ինչ որ բաների մեջ են։ Բայց ազատ է, ես խոսքը ազատության կողմնակից եմ, ամեն մարդ իրավունք ունի բան, բայց երբ որ այս ոճը դառնում է արդեն կառավարման հավակնության հիմք, արդեն դու հասկանում ես, որ այդ մտածողության տեր մարդը ոնց է երկիրը կառավարել։ Եկեք հարցը ամփոփենք ԱՄՆ, ՆԱՏՕ, ԱՄՆ դաշնակիցներ հարաբերություններով, հաշվի առնելով Թրամփի այսպես առաջարկը Հորմուզի նեղուցի բացման վերաբերյալ եւ Reuters-ը հղում անելով իր աղբյուրներին պաշտոնական նշում էր, որ չի բացառվում ամերիկյան զորքերի բերել այդ նեղուցի իրանական հատվածները, որպեսզի անվտանգությունը ապահովեն տանկերների։ Ինչ եք դուք տեսնում այստեղ, արդյոք ՆԱՏՕ-ի, չգիտեմ, անգործունակություն, չգիտեմ, փլուզում, ինչ բառ ուզում եք օգտագործեք, կարող է տեղի ունենալ, թե սա այսպես նյարդային շրջան է, կարող է եւ անցնել։ Չէ, չի կարող տեղի ունենալ, որովհետև ՆԱՏՕ-ն խարսխված է, դա պաշտպանական կառույց է 5-րդ հոդվածի վրա, որ ասում է հարձակում ՆԱՏՕ-ի անդամ որևէ երկրի վրա, հարձակում բոլորի վրա։ Իրենք հանգիստ կասում են, որ գիտեք, մեր վրա հարձակում չկա, հետևաբար այդ հոդվածը չի գործում։ Հիմա նաև խնդիրներն կա որոշակի նեղացվածություն Եվրոպայի, ես այդքան չի ասի անգամ ՆԱՏՕ, այլ Եվրոպայի, Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների միջև, որը պայմանավորված է Թրամփի, Վենսի որոշ արտահայտություններով, ելույթներով, հիշում եք, ասենք այդ Մյունխենի վեհաժողով, մյուստեղ, բա դուք ով եք, դուք որևէ բան ձեզնից չեք ներկայացնում, այսպես ինչ որ Հետո իհարկե Ռուբիոն ասաց մենք ձեր երեխաներն ենք։ Հա, ինչ որ փորձեց, դե Ռուբիոն դիվանագետ է կամ այդ ոլորտն է ինքը փորձում է սվաղել, բայց այդ լարվածությունը կա։ Հիմա էլ Եվրոպան ասում է, դե լավ, որ մենք ոչինչ ենք, մենք քեզ պետք չենք, հիմա ինչի ես եկա։ Առավել եւս իրենք չեն ուզում մտնեն մի պատերազմի մեջ, ոչ թե որի ելքը պարզ չի, որ ելքը պարզ է, Իրանը պարտվելու է, որի գինը պարզ չի եւ տևողությունը պարզ չի։ Իրանք ինչի պետք է վճարեն նրա համար, որ ասենք, չգիտեմ, Թրամփը շատ բան սխալ է պլանավորել։ Ուրիշ բան, որ այո, 5000-ի չափ դեսանտայիններ արդեն բերվել են տարածաշրջան եւ ենթադրություն կա, որ Խարկ կղզին եւ գուցե որոշ թիրախային կետեր այդ դեսանտայիններով կգրավեն, այսինքն չի լինի բնականաբար օկուպացիա երկիրի, որ շատերը սպառնում են, չգիտեմ, Միացյալ Նահանգները ասում են, չգիտեմ, նպատակ ունի ոչնչացնել Իրանը, ոնց է ոչնչացնել կամ ինչ նպատակ ունի։ Չէ, պարզապես այդ Խարկ կղզին արտահանման 90%-ը նրա միջոցով է իրականացնում, վերահսկելու համար արտահանումը, միգուցե այս պատճառով ավելի ճնշում կլինի իշխանության վրա, ինչ որ, չգիտեմ, զիջումների գնա, բայց մյուս կողմից էլ հարցը հետեւյալն է, եթե Միացյալ Նահանգները պատրաստ են, գոնե ասում են, բավարարվելու որոշ զիջումներով, Իսրայելը պատրաստ չի, եւ Իսրայելի լծակները թե ինչքան ազդեցիկ կլինեն Թրամփի վրա եւ այլոց։ Այստեղ մի հարց էլ ես ընդգծեմ, հետո կանցնեմ մյուս հարցին։ Դա ներքաղաքական իրավիճակն է Միացյալ Նահանգներում։ Գիտենք, նոյեմբերին ընտրություններ է խորհրդարան, կոնգրես, այսինքն ներկայացուցիչների պալատ, սենատի 1/3 եւ այլն։ Եւ եթե Թրամփը հստակ, որոշիչ, միանշանակ հաղթանակ չարձանագրի, իսկ դա իշխանափոխության տեսքով կարող է լինել Իրանում, ապա իրանական եւ իսրայելական մեծաքանակ եւ ազդեցիկ համայնքները հաջորդ ընտրությունների ժամանակ հանրապետականների դեմ են քվեարկելու։ Առավել եւս, որ եթե իշխանությունը մնա Իրանում, սա բերելու է 100 հազարավոր նոր զոհերի, ձերբակալությունների եւ այլն։ Եւ այդ մարդիկ նաեւ ունեն ազգականներ, ընկերներ եւ այլն, այսինքն այստեղ ամեն ինչ միահյուսված է իրար։ Դրա համար Թրամփը առանձնապես նահանջի տեղ չունի եւ ինքը պիտի փորձի մինչեւ ընտրությունները այնպիսի վիճակ, նու, չգիտեմ, հիմա այս հաղթանակը շատ հարաբերական հարց է ստեղծել, որ ինքը դա գոնե միանշանակ ծախի որպես հաղթանակ իր ընտրողների վրա ներսում Ամերիկայում։ Շատ լավ, շնորհակալ եմ, եթե կարճ ՆԱՏՕ-ի մասով ասելիք եթե ունեք, պարոն Չէ, ՆԱՏՕ-ն նման ճգնաժամներ հաղթահարել է, էլի կհաղթահարի։ ՆԱՏՕ-ի ամենամեծ ճգնաժամը 91-ին էր, որ երբ որ Վարշավյան պայմանագիրը լուծարվեց, իսկապես չգիտեին ինչ անեին, բան, բայց եղել է ժամանակին, հիշեցնեմ ձեզ, որ Ֆրանսիան դուրս եկավ, հետո վերադարձավ Գոլի ժամանակ, անընդհատ այդ խնդիրները, բաները կա, չէ, որտեվ դա ձեռնատու է բոլորին, հատկապես պահանջներից մեկը դա ՆԱՏՕ-ի, այս ոչ թե սեփական բանակի վրա ծախսերը շատացնելն էր, եթե հիշում եք, 2-3%։ Այսօր շատ երկրներն արևելյան Եվրոպայում 5-ից 7% են ծախսում։ Այսինքն, ըստ էության, Թրամփի այդ մի պահանջը ակամայից ռուսների վտանգը ստիպել է բոլորին իրականացնել։ Չէ, ՆԱՏՕ-ն կմնա։ Շնորհակալ եմ զրույցի համար, կհետևենք պարոն Պապյան։ Ֆակտեր TV-ի հյուրը ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ դիվանագետ Արա Պապյանն էր։